Կլուծվի սա տեխնիկական խնդիրները, բարձրյալը մեր հետ։ Ամեն, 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 ամեն։ Չարը խափանվի, բարին կատարվի։ Ոչ մեկից ծպում չկա։ Ինչի։ Մենակ Սարիկներ շուտ զարթնել շնորհավորել էր։ Այդ ինչի չունեք հումորի տրամադրություն, Գյումրիում կալու հումորի տրամադրություն։ Մենք երկրաշարժից հետո էլ ենք հումոր արել, մեր դպրոցում, ասեմ ձեզ։ Բոլորը պատրաստ եք, պարոն Ղուկասյան, կարող ենք արդեն Կարող եք սկսել։ Հա, ձեր բացման խոսքը մենք այնտեղ հասցրել Սպասելի չէր արդյունքները։ Բարև ձեզ, սիրելի հայ ժողովուրդ, որովհետև ես ինչքան զգում եմ, որ սա միայն Գյումրիի ընտրությունները չէր եւ ամբողջ հայ ժողովրդի համար եմ ասում, ուրեմն ես ուզում եմ շնորհակալություն հայտնել երեկվա ամսու 30-ի կապված ընտրությունների տեղական ինքնակառավարման Գյումրի քաղաքի քաղաքապետի ընտրությունների հետ կապված եւ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում, ովքեր որի ձայն տվեցին, ովքեր դեմ քվեարկեցին, մեկ այլ ուրիշ տեխնազուների ընտրեցին, ամենակարևորը, որ բոլորս էլ խոսում ենք հայոց լեզուն, ուրեմն քաղաքապետը չի կարող լինել միայն իր ընտրողների քաղաքապետը, այլ պետք է լինի բոլորի համար։ Ես այդպես 13 տարի աշխատել եմ, խտրականություն երբեք ինձ մոտ չի եղել, բայց իհարկե ուրեմն խնդիրները լուծվելուց հետո կարող եմ ասել, որ քաղաքապետ կդառնանք, որովհետև տեխնազուներից մեկը իր խոսքը չի ասել, ուրեմն բայց ես ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել, որ անփորձանք, խաղաղ, հանգիստ, ինչքան էլ շատ մարդիկ ուզեցան խառնել, ուրեմն քաղաքում խնդիրներ առաջացնել, բայց ուրեմն բոլորս խելացի ձևով, խաղաղության ձևով, համերաշխ ձևով անցկացրեցինք Գյումրու քաղաքապետի ընտրությունները, որի համար ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլորից։ Եվ հիմա եթե դուք հարցեր ունեք, Ձեզ համար արդյունքները գոհացնող են եւ այնուամենայնիվ սպասում եք, որ Մարտուն Գրիգորյանը ձեզ կմիանա, թե ոչ։ Գիտեք ինչ, նախ արդյունքները ինձ համար գոհացնող է, թե ոչ, ասեմ, որ վատ արդյունքներ չենք ունեցել մենք, որովհետև երբ որ տեսել են, որ ամբողջ պետությունը իր ամբողջ լծակներով ու ապարատով աշխատել է մեր դեմ, եւ բոլորդ գիտեք, թե ինչ է տեղի ունեցել, ոնց է արվել, ինչքան դրսից մարդ է բերվել, ուրեմն ինչքան հանձնարարականներ է տրվել մարզպետներին, երկրի բոլորը այստեղ են եղել, նախարարները, պատգամավորները, ուրեմն բանակը ոնց են դրսից զորամասերից ընդուp տեղեկություններ ունենք, որ զինվորներին կանչի ասել են զանգեք ձեր ծնողներին։ Մի խոսքով շատ բաներ մնացածներ, եթե հիմա ես շատ այսպես բարձրաձայն ասեմ, հավանական է ինձ կասեք, թե ուրեմն պետք է դրա համար քրորեն պատասխանատվության, պետք է ենթարկենք բան, բայց հասարակության կարծիքը բոլորիս համար շատ կարևոր է։ Եթե հարցնեք ժողովրդին, ժողովուրդը ավելի լավ ձեզ կասի, թե ինչ մեթոդներ է կիրառվել։ Եվ այն ժամանակ, որ ես ասում էի 300 սպարտացիները, այ հիմա նորից ասում եմ, որ իրոք 300 սպարտացիների պես մեր ժողովուրդը կանգնեց ամբողջ պետական ապարատի դիմաց, առանց պոնչիկի, առանց պերաշկի բաժանելու, առանց 20,000 դրամների, առանց որևիցե մի բանի, այլ գաղափարի շուրջ հավաքվելով եւ ԿՊ-ին դեմ քվեարկելով կանգնել են այսօրվա իմ կողքին, որի համար եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Ինչ մնում է Մարտուն Գրիգորյանի վերաբերյալ, ես հույսով եմ, որ մենք ինչ որ պայմանավորվել ենք մինչև ընտրությունները բոլորս հերոստատեսության աչքի առջև մենք ասել ենք, ես օրինակ այսպես եմ ասել։ Եթե ինձանից որևիցե մեկը ընդդիմությունից իհարկե շատ ձայներ հավաքի, միանշանակ ես կմիանամ իրեն եւ ընդոպ ոչ պաշտոնների ակնկալիքով, առանց փոխքաղաքապետի, առանց բաժնի պետերի ինչ որ մի բանի, ես այդպես հայտարարել եմ եւ գիտեմ, որ ուրեմն Ռուպենը արդեն հայտարարություն է արել, որի համար ես իրենից շնորհակալություն եմ հայտնում, Կարենը նույնությամբ հայտարարություն է արել, ես իրենից եւս շնորհակալություն եմ հայտնում եւ ես հույսով եմ, որ ես անպայման իրենց հետ կբանակցեմ, կքննարկեմ, ընդཐུպ կցանկանայի, որ իրենցից եւ աշխատանքի հարց լուծվեր քաղաքապետարանում, ինչու՞ չէ,
Եվ իրենց ծրագրերից, եթե տեսնեն, որ իմ ծրագրերի մեջ չկա, մենք կարող ենք նստել, քննարկել, եթե տեսնեմ առողջ իրենց ծրագրերից, ուրեմն կաշխատենք, որ իշա քաղաքի կարողանանք այդ ծրագրերը կյանքի կոչել։ Ինչ մնում է Մարտուն Գրիգորյանի կապակցությամբ, ես հույսով եմ, որ Մարտուն Գրիգորյանը եւս իր խոսքերը ինչ որ ասել է, ինչ էլ որ պակաս է եղել, հավանական է մենք կարող ենք նստել, բանակցել, քննարկել, խոսել, այնպես որ ես ոչ մեկին թշնամու աչքերով չեմ նայում, ինչ կանել, ուրեմն վերադաս կառույցները ուզեցան խառնել Գյումրի քաղաքը եւ որոշակի բաներ կարողացան ուրեմն կազմակերպել, բայց ես ասել եմ, որ ես թշնամի չունեմ հայ ժողովրդի մեջ, իմ թշնամիները Օսմանյան Թուրքիան են եւ Ադրբեջանն է։ Ես հայ ժողովրդի հետ թշնամություն չեմ պահում միանշանակ, որովհետև ես այդպեսին եմ իմ բնավորությամբ։ Կարող է եւ դա իմ կողմերից մեկն է, բայց հանուն աստվածային սիրո, հանուն ճշմարտության ես այդպես ապրում եմ ու բոլորը այս քաղաքում ինձ գիտեն, որ ես իրոք իմ խոսքերը ես ներողամիտ մարդ եմ։ Երեկվանից որևէ բանակցություն տեղի չի ունեցել Մարտուն Գրիգորյանի հետ։ Ոչ, երեկվանից ոչ, մենք ուրեմն Մարտուն Գրիգորյանի հետ ոչ մի բանակցություններ չենք ունեցել, չենք տեսել իրար հետ, մենք ընդհանրապես առիթ չի եղել, որ իրար էլ տեսնենք, բայց իհարկե իր ազգի, իր հարազատների հետ հարկանք կա, բան կա, այնպես որ այդպես ոխերիմ թշնամիներ չենք, բան չենք, ոչ էլ այս խոսքերը ասում եմ, որ գիտեք, այնպես որ սենց փափուկ, որ մարդիկ բան անեն, ինչ որ ճիշտ կա, այն եմ ասում։ Մի բան ոչ ավելացնում եմ, ոչ պակասեցնում եմ։ Խնդրում եմ, եթե հարցեր ունեք, այնպես արեք, որ մեկը տվեք, մյուսը բան արեք։ Տեսեք, եթե Մարտուն Գրիգորյանը այնուամենայնիվ չի միանում ընդդիմությանը, ստացվում է, որ ըստ էության համայնքի ղեկավար Ավագանին չի կարողանալու ընտրել։ Այս դեպքում ինչ է անել ընդդիմությունը, այն քաղաքական ուժերը, որոնք արդեն իսկ հայտնել են, որ սա Ես ճիշտ ասած այս պահին ձեզ չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև ես էլ պետք է իրոք համոզվեմ, որ Մարտուն Գրիգորյանը չի միանա ընդդիմությանը, նախ պետք է դրան համոզվեմ, դրանից հետո անպայման մենք մեր հայտարարությունը կանենք, թե ով է նպաստում ԿՊ-ին, ում խոսքերը ինչ էր եւ դրանից հետո մենք մեր անպայման խոսքը կասենք։ Հիմա այս պահին ես չեմ կարող պատասխանել, խնդրում եմ այդ հարցը ինձ չտաք, թե դրանից հետո ինչ է լինելու, որովհետեւ ես չգիտեմ իրենց կարծիքը, բայց ինչ որ լսել եմ հեռուստատեսությամբ, ինչ որ ես չեմ նայ, թե սա իմ ուրեմն ընդդիմություն է ինձ կամ ինչ որ չգիտեմ ինչ է, ես բոլորին ինչ որ կա այս քաղաքում իմ տվածն է եւ տակը գրված է շին թույլտվություն Վարդան Ղուկասյան, ավարտական ակտ Վարդան Ղուկասյան։ Այսինքն կարող է դաժե որևիցե մեկի հոր եղբայրը լիներ քաղաքապետ, ինձպես ավելի արադացերն ու օգնական ու սատարող չլիներ, ոնց որ ես եմ եղել բոլորի նկատմամբ, ոչ միայն ուրեմն Մարտունից նկատմամբ իրանց թաղի մնացած ուրեմն ժողովրդի նկատմամբ եւ ամբողջ քաղաքի նկատմամբ այնպես որ ես հերոստատեսությամբ հիշում եմ շանտը հավանական է ես ելույթ եմ ունեցել այն ժամանակ 2001-3 թվականներին որ քաղաքի ամենակենտրոնական տարածքները մենք պատրաստ ենք տալ ձեզ ընդտուպ նվիրատվության կարգով եկեք ներդրում արեք որովհետեւ քաղաքը մեռնում է այդ սկզբունքով մենք արել ենք եւ աշխատել ենք պատրաստ եք որպես ավագ ընկեր գործընկեր ընդառաջ գնալ Մարտուն Գրիգորյանն օրինակ եթե նույն իրավիճակում դուք լինեիք հա միանշանակ ես ընդհանրապես ասեմ ձեզ ասեցի ձեզ ես ներողամիտ եմ միանշանակ ես ներողամիտ եմ հանուն ազգի ամեն ինչի պատրաստ եմ սպասեք հասկանանք կտեսնեք որ իմ ասած խոսքերը գործով կաբացուցվի Դուք հղում եք անում Մարտուն Գրիգորյանի հրապարակային հայտարարությունները, որ ասել եք միանամ ընդդիմությանը, բայց նա նաև ողջ ընտրաշաբի ժամանակ ձեր հետ կապված լուրջ մտավախություններ հայտնել, որ ձեր միջոցով ԿՊ-ն կարող է վերարտադրվել եւ այլն այդ հայտարարությունը։ Իմ միջոցով ես մի բան ասեմ, իմ միջոցով ԿՊ-ն ոնց պետք է վերարտադրվի, ոնց կարող է Դուք ավելի կարող Լավ։ Ես այդ քրեական գործերից մի քանի բան ասեմ, որ դուք գիտենաք։ Ուրեմն ին վրա քրեական գործեր այդպիսին ինչպիսին ներկայացվում է չկա։ Այսինքն ինձ մեղադրանք են առաջադրել, որ պատկերացրեք, ուրեմն հիվանդանոցի օպերացիոնի բժիշկը օպերացիա է անում։ Հիվանդը մահանում է, դադում են տնօրենին, որ բժիշկ չի։ Այսինքն քաղաքապետարանում
կա քաղաքաշինության բաժին, որտեղ աշխատում են 20-ից 30 մասնակիցներ։ Կա ճարտարապետական բաժին։ Ուրեմն կա ավականի եւ այդ գործընթացը կա, ասենք իրավաբանական բաժին, կա աշխատակազմի ղեկավար, որ մինչեւ հողհատկացում անելը, ուրեմն այդ բոլոր մասնակիցները ներկայացնում են քաղաքապետին եւ նախագիծ են կազմում, որ սա այս հողը պետք է օտարվի։ Եվ քաղաքի հատակագիծը գտնվում է միտեղ, քաղաքի քաղաքաշինության եւ ճարտարապետական բաժնում, որտեղ այդ մասնակիցները կազմել են ու ներկայացրել են։ Ընդդուպ օրենքի մեջ արձանագրված է, որ քաղաքապետի որոշումը այդտեղ դեր չունի։ Հասկանալի է, քաղաքապետի որոշումը արդեն այդտեղ դեր չունի, եթե այդ բոլոր մասնակիցները ուրեմն ներկայացրել են նախագիծը կա, ստորագրել են, քաղաքապետը ուղղակի այդտեղ սովորական ինչ որ մի բան, էլի, ասենք հավատացեք այդպես է, օրենքը բացեք, տեղական ինքնակառավարման կնայեք։ Հիմա այդ բոլորը անտեսել են ու այսօր քաղաքապետին մեղադրանք են առաջադրել 60 հոդվածի հետ կապված, որ քաղաքում շենք շինություններ ինչ որ կանաչ գոդիում է կառուցվել, բնակարան կառուցել, դուք պատկերացնում եք աղետի կոդում բնակարան կառուցելը ու հանկարծ քաղաքապետը որևիցե մի քաղաքապետ դնի ու այդ բնակարանը քանդի, որտեղ ասենք կողքերը մի այդպես տասնյակ 20-ավոր բնակարաններ կան, որոնք օրինականացվել են տարբեր նախկին քաղաքապետերի կողմից։ Ու այսօր ինձ մեղադրանք առաջադրել դա աբսուրդ է։ Եվ ասենք ինձանից հետո Բալասանյան Սամվելը նորից ուրեմն ինքը որոշում է կայացրել, մեղադրանք են առաջադրում Վարդան Ղուկասյանին։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանը թող լույսը իջնի իր գերեզմանին, ինքն է արել, ասենք մեղադրանք են առաջադրել Վարդան Ղուկասյանին։ Ուրեմն այն դատարանը, որ կա, որ ասենք ոնց է, սննգացման դատարան, հա, որ օտարում է։ Այդ դատարանը ասենք քաղաքապետարանին հողեր է օտարել սննգացված տեքստիլի կոմբինատի եւ այդտեղ մեզ պարտավորեցրել է, որ պետք է մենք ուրեմն հասցեավորենք։ Եվ այսօր ինձ մեղադրանք են առաջադրում դրա համար, այսինքն դրանք եւ հետո բոլորը ուրեմն 10 տարուց անցած է, այսինքն ժամկետ անց է, որոնք 2006, 3, 5 բան թվականների մասին է խոսքը, եւ դրանով որ ինձ վախեցնեն դե քաղաքապետին կդադեն կամ ինչ որ քաղաքապետը գնա եւ քաղաքապետը գնա, դե բացադրում եմ, սպասեք վերջացնեմ, ուրեմն եւ քաղաքապետը գնա գործարքի, որ կարող է հանգարց իրեն դադեն եւ ինչ որ ԿՊ-ի հետ պայմաններ, չգիտեմ, պայմանավորվածություն ձեռք բերեմ, միանշանակ նմանատիպ բան չի կարող լինել, հետո ընդտուպ եթե արածել լինեմ ու բան լինի, ես երբեք իրենց հետ պայմանավորվածություն չեմ ձեռք բերի, այ բարձրաձայն ասում եմ։ Ռիսկը որն է, ներողություն, դուք հասկանում եք, ռիսկը որն է, Մամիկոն Ասարյանի դեպքում էլ կիսատ վարկածներով նախ մեկուսացրին, իրենց խնդիրները լուծեցին, հետո փաստորեն մարդը ազատ արձակվեց։ Նույնը կարող է դեպքում անել։ Եթե դուք տեսել եք, եթե մտքներին դնեն ապացուցել, որ ինչ որ մեկը կանգնած տղա մալ է սպանել, կարծես թե հաջողվում է դա։ Կողմնագիծ եմ։ Բայց մյուս կողմից մյուս տեխնատուներին էլ կարող է ցանկացած բային, ցանկացած քննարկել։ Եվ այո, առևտուր կարող է մեղադրել թիմակիցներին։ Ուրեմն ինչ ուզում է անեն, ինչ ուզում է անեն, կանգնած տեղը թեկուզ շարով էլ տան, ես իրենց հետ ճանապարհ չունեմ։ Էլ խնդրում եմ այդ հարցի 100 անգամ ինչ տակ, այո, ԿՊ-ի հետ ճանապարհ չեմ գնալու, բարձրաձայն ասում եմ, վերջ, չքննարկեք այդ հարցը։ Ձեր թիմակիցների վրա կարող եք հարցը չեմ տվել, ձեր թիմակիցների վրա վստահեք, որ դուք կարող եք ձեր թիմակիցների մասով երաշխիքներ տալ, իհարկե ասում եմ, որ նրանք ձեր ընտանիքի անդամներն են, աներորդի եւ այլն, փեսա, դուք կարող եք վստահորեն պնդել, որ որևէ մեկի վրա, ինչպես 3-70-ամյա կնոջը տարան փողոցից, այդպիսի պատճառներ չեն հորինի եւ չեն առնի ձեր թիմի անդամները։ Ոչ միայն փեսա են ու ասենք եղբոր թոր, ուրեմն երկուսն են, մնացածը բոլորը բանը իմ ազգակիցները չեն, ես գիտեմ, որ այնպիսի մարտիկ եմ նախընտրել, որ բոլորը պատասխան կտան եւ ապրում են իմ սկզբունքով։ Երբեք չեմ հավատա, որ հանկարծ ինձանից որևիցե մեկը ուրեմն դավաճանի ու դավաճանի անուն ձեռք բերի։ Չեմ հավատում։ Ղուկասյանը ձեզ համար տարօրինակ չէ, որ մինչ այս պահը Մարտուն Գրիգորյանը լռում է, սրա հետ կապված ինչ կարող ասել։ Ես սպասում եմ Մարտուն Գրիգորյանի ուրեմն հայտարարությանը եւ գիտեմ, որ ինքը լուրջ հոյդեղբայրներ ունի, հայր ունի, բան ունի, իրեն խորհուրդ կտան, ինքն էլ արդեն 40 քանի տարեկան է, արդեն ինչքան գիտեմ թորնիկ ունի, բան ունի։ Ավելի ես գիտեմ, որ մարդիկ ավելի շատ ապրում են, ասենք, անունի համար, քան թե ասենք պաշտոնի համար։
այդ Իրանից ինչ է ներկայացնում, որ ասենք կարող այդ պաշտոնը հետագայում ուրեմն բանի առարգա դառնա, որ իրեն ուրեմն մշտական թիրախավորեն ու ինչ որ մի բան անեն։ Ես էլ չեմ ուզում իրենից բան խոսել, կներեք ինձ, սպասեք, նայենք ինչ է պատասխանելու։ Երբ պատասխանեց, ուրեմն ես այսպես ձեզ կհրավիրեմ, եթե ձեզ հետաքրքիր եղավ։ Ուրեմն ամեն ինչ այդ հարցի շուրջ կխոսենք։ Հիմա ասելու բան չունեմ։ Դուք ինչքան բացառում եք արդյոք, որ պարոն Գրիգորյանի որոշման վրա նաև ազդեցություն ունենալու Սերժ Սարգսյանը, որովհետև այնուհանդերձ պարոն Գրիգորյանը նաև պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր է եւ գիտենք ձեր եւ Սերժ Սարգսյանի լարված հարաբերությունները։ Ես մի բան ասեմ, որ ես հիշում եք, որ ասում էի, թե ես կբանակցեմ այն տեխնազուների հետ, որոնք, ասենք, քաղաքի շահը ավելի բարձր են դասում եւ չեն ղեկավարվում դրսից։ Ես սպասում եմ այդ ամեն ինչին, հիմա ասելու բան չունեմ, նորից եմ կրկնում, սպասում եմ պատասխանին, սպասում եմ։ Եվ ոչ միայն ես եմ սպասում է ամբողջ քաղաքը, սպասում է հայ ժողովուրդը, ասեմ ձեզ, եւ Հայաստանի եւ Հայաստանից դուրս, եթե դուք կաք տեսնեք, թե ինչքան ինձ զանգեր է գալիս, ինչքան մարդիկ գիշեր-ցերեկ սպասում են, թե ինչ պիտի պատասխանեն ու ինչ պիտի լինի, որ ասում են ԿՊ-ն այստեղ պիտի պարտվի, ու ամբողջ հայ ազգն է կանգնած դրա վերաբերյալ, դրա համար, ես սպասում եմ դրան, հետագայում մենք մեր խոսքը կասենք։ Դուք ասացիք, որ փոխքաղաքապետի պաշտոնը պատրաստ չեք զիջելու կամ կիսելու, ինչ հարց է լուծում փոխքաղաքապետի պաշտոնը, որ պատրաստ չեք, եւ սցենարի վերաբերյալ, այդ բոլոր տարբերակները հավանական դուք պետք է մինչև այս պահը կամ գիշերվա ընթացքում արդեն իսկ քննարկած լինեիք կամ կապի դուրս եկած։ Բարի։ Եվ կներեք լրացում գործընկերոջս, դուք մի տեսակ հասկանում եմ հաղթողի դիրքերից եք խոսում, բայց եկեք անկեղծ լինեք, էլի, դուք փառակալի հաղթանակը չեք տարել, այսինքն դուք մի ԿՊ-ի դեմ 5 ընդդիմադիրով եք կռվել, 3 ԿՊ-ի դեմ 1 ընդդիմադիր է շատ ջախջախիչ հաղթանակ տարել փառականում։ Ուզում եմ ասել, եթե դուք այդ շատ փառավոր դիրքերում չեք, ինչու դուք չեք նաև այդ նախաձեռնողականությունը դրսևորում, այսինքն դուք այսպես շատ բարձունքում նստած, ընդ որում ձեր կարմիր գոտիները քաշելով, դուք ասում եք, որ փոխքաղաքապետի պաշտոնը պատրաստ չեք զիջել, փոխքաղաքապետերը ձերն են, մնացածի համար դեռ կբանակցեն։ Այսինքն արդյոք դուք արդեն իսկ տաբուներ չեք դնում ձեր հետ գործընկերային դաշնությունելու համար։ Գիտեք մի բան ասեմ դրա վերաբերյալ, ես այդ ինչ որ ներկայացրեցիք, ես այդ տեղից չեմ խոսում։ Ես շատ համեստ եմ խոսում եւ հավանական է դուք ուզում եք այդպես տեսնել, ուղղակի այդ աչքերով եք ինձ նայում, ուղղակի ձեր ագնոցները որ հանեք, ավելի լավ կտեսնեք իմ պահվածքը եւ իմ խոսալը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, փառակյարը, եթե համեմատում եք Գյումրիի հետ, չարաչար սխալվում եք, որովհետեւ ամբողջ պետական ուժերը, այստեղ միայն մենք նկարահանել ենք 70-ից 100 ավտոբուս դրսից եկած, մենք բոլորը նկարահանած ունենք դրսից։ Փառակյարում այդպիսի բան չի եղել։ Էլ չեմ ասում, որ ամբողջ պետությունը մարզպետներով ու նախարարներով ու պատգամավորներով այստեղ են եղել։ Էլ չեմ ասում, որ ձեր ուրեմն սայտերի մեջ գծված, թե Թուրքիայից ընտուկ մարդիկ են եղել, այդպիսի նյութեր կան, թե որտեղ են մնացել այդ մարդիկ, եւ Վրաստանից նամանավանդ ախրքալակի կողմից, էլ չեմ ասում, որ ինչքան ներկայացրեցին գումարների բաժանման հետ կապված, տարբեր տեղեր լրագրողները գնացին, տեսան որտեղից ինչ դուրս եկավ ու շատ բաներ ունենք, մենք փաստեր ունենք։ Չեմ ասում, որ տուն կա, բնականon կա, որ ասենք 2 հոգի են գրանցված, ուրեմն դարձել են 12 հոգի, որ այդ մարդկանց ընդհանրապես հիմա մինչև այսօր այդ մարդիկ կան։ Եթե պետք եղավ կասենք որտեղ։ Ուրեմն ասեմ ձեզ, այդպիսի մոտեցում ոչ ոք հավանական է ոչ մի քաղաքում չի եղել, ինչ որ արվել է Գյումրի քաղաքում։ Ես այդտեղից եմ խոսում ու 10,000 ձայն հավաքել է այդտեղ, դա շատ մեծ թիվ է։ Հետո Սոված քաղաքում, որ 37 տարի մոտ 40%-ը քաղաքի անապահով խավ է, եւ այդ գումարները ինչքան կարեւոր բան է մարդու համար, այստեղ մակուր 10,000 ձայն, 13 տարի աշխատած քաղաքապետը ինչքան խոցելի է, ընդհանուր առմամբ աշխարհում կա մի բան, որ եթե մարդը աշխատում է, ուրեմն անպայման խոցելի է դառնում, 13 տարի աշխատել եմ, դրանից հետո անցել է 13 տարի ու եկել եմ, այսքան ձայներ եմ հավաքել, ես գտնում եմ, որ դա շատ մեծ արդյունք է,
Իհարկե ես ավելի շատին էի սպասում, բայց քանի որ քաղաքից մոտավորապես օրինակ հիմա ես այս թաղի հետ կապված կարող եմ ասել, որ այստեղից միանշանակ 40-50%-ը չի բնակվում։ Բացակայում է մարդկանց դռները փակել 40-ից 50%-ը։ Մարդիկ ընդդուք դրսերից եկան հասան այստեղ քվեարկեցին նույն գիշերը հետ գնացին։ Նույն գիշեր այդպիսի մարդիկ էլ կային, տասնյակ։ Այո։ Սա այս ինքնություններին է եղել։ Այո։ Ես այս կանը պատասխանեցի։ Չէ, ես նկատի Համեցեք։ քաղաքապետի աթոռաչը զիջելու։ Փող քաղաքապետի հետ կապված ասեմ ձեզ, ուրեմն չեմ ուզում դրան անդրադառնալ, ինչ որ այդտեղ խնդիրներ կա, բայց եթե շատ եք ուզում պատասխանեմ, կպատասխանեմ, եթե չէ կարող եմ շրջանցել։ Ուզում եք, հա։ Բարի։ Մի թեթև։ Ոչինչ, քաղցր ջան, սպասի պատասխանեմ։ Ուրեմն մի թեթև պատասխանեմ։ Ուրեմն փող քաղաքապետի հետ կապված, այստեղ ոնց որ ես ավելի շատ ուրեմն որ ծիծաղում եք, գեղեցկանում եք, ասեմ ձեզ, հա։ Ինչ լավ է։ Բայց մի շեղվեք։ Ասեմ, չեմ շեղվում։ Մի անհանգստացի, Նարեկ ջան, չեմ շեղվում։ Ասեմ ձեզ, ուրեմն ես ոնց որ նպաստեմ ինչ որ մի բանի, որ ասենք պատկերացրեք, եթե ինձ ձերբակալեն, ինստինկտյան փող քաղաքապետը պարտավորակ բանը ինքը վերցնում է իր վրա, ստանձնում է եւ ինքը դառնում է քաղաքապետ։ Այ դրա համար ես եթե այդ պահը մենք դա բան ենք անում, թե չէ միանշանակ ես խնդիր չունեմ աշխատելու հետ կապված ու ես այնպեսի ապրելակերպ ունեմ, որ ասենք ինչքան էլ մարդը հարամ լինի, իհարկե ես իրենց հետ չեմ ասում, ասենք ով ուզում է լինի, ինձ հետ ինքը մաքուր կպահի, որովհետև ես մաքուր եմ պահում ու մաքուր պահանջում եմ մարդկանցից։ Դրա համար ես վախենալու բան չունեմ, բայց եթե այդ սկզբունքը կիրառեն, ոնց որ մենք նպաստենք, որ ԿՊ-ն քայլեր ձեռնարկի, այ դրա համար լոգ դրա համար ոչ։ Իմ եւ Միքայել Սրբը ոչ, միանշանակ չկա, մենք իրան Եթե դուք օրինակ թողություն տաք մեղքերի հաջորդ բանին էլի մեղք կգործեք։ Ով է բոլորն էլ այդպես են։ Ուրեմն մեղք այնպեսի բան է, որ յետեք ինչ կա։ Ներողություն ասեմ, ուրեմն ասում եմ մարդը չի կարող մեղք չգործի։ Ապաշխարում ես, ուրեմն մենք բարձրանում ենք եւ հետո ընկնում ենք։ Այդպես է, մեղքի հետ կապված, ուրեմն այդպիսի մարդ չկա, որ աշխարհում ապրի ու մեղք չգործի։ Անհնարին բան է, որ մեղք չգործի։ Ընտուփ ճգնավորները անապատում մեղք էին գործում եւ իրանց համարում էին բազմամեղ։ Տեսներ Սեր Շնորհալին իր հավատով խոստովանի մի 24 տուների վերջում ասում է եւ ողորմյակ ու արարածոց եւ ինձ բազմամեղից, բայց ինքը սրբոց դասին էր։ Էլ նարեկացին չեմ ասում, որ աշխարհի օվկիանոսները դառնային թանակ, մայրցամաքները մակաղատ, դարձյալ չէին կարող գրել իմ մեղքերից 1000-րդ մասնիկը եւ այդ։ Եթե Արարատ լերը դնենք կշերքի մի նժարին, իմ մեղքերս մյուս նժարին, իմ մեղքերս կգերազանցե Արարատ լերին, Գրիգոր Նարեկացին է ասում, Նարեկ լսի։ Ուրեմն պատկերացրեք, այսինքն եթե նրանք իրանց մեղավոր են համարում, բայց աշխարհի մեջտեղ է կանգնած, ոնց կարող է մեղք չգործեմ։ Հետո այս աղջիկները կթողնեն որ մարդը մեղք չգործի, գեղեցիկ հակած, ոտքերը բաց, ես չգիտեմ ինչ ասես անում են, էլի որ մարդիկ տղամարդկանց գայթակղության պատճառ են հանդիսանում։ Եվ դրա համար ասում է վայ ձեզ կանանց, որ տղամարդկության գայթակղության պատճառն եք հանդիսանում։ Հասկացաք, այ դու էլ դա սովորի։ Քաղաքապետին նախ թեկնածուի մասին ասեք ով է լինելու եւ երկրորդը արդյոք դուք վստահ եք իր անբասիր կենսագրության հետ կապված, որ քրեական օրինակ գործերի հետ կապված ինքը խնդիրներ չի ունենա։ Փող քաղաքապետ։ Այո, դեր թեկնածու նախ ով է։ Գիտեք ինչ կա, եթե հիմա այդպես մտածենք, որ մարդուն պետք է սենց փողոցը բռնեն, տանին ինչ որ կարեն վրեն ուղարկեն գաղութ, հասկացար, հիմա ինչ ուզում ես արա, եթե պետությունը նմանատիպ վարկագիծ է անելու, ինչ ուզում ես խոսա, ինչ ուզում ես դիր, հետո իրան կխայտարակվեն, ես չգիտեմ ինչ կլինեն, ընդհանրապես ես չգիտեմ ինչ կդառնան։ Այսինքն հիմա ելում է պետք ընդհանրապես տեղական ինքնակառավարման ընտրությունները, էլ ինչ պետք է այս ամեն համակարգը, որ ստեղծված է, այսինքն այդ մակարդակի քաղաքապետը այդքան իրանց հետաքրքիր է, որ ասենք այդքան, ամբողջ, ինչ մի բան էլ ասեմ ձեզ, ինչքան է քաղաքապետը հզոր լինի, պետք է անպայման
իր հետևից ուժել տեսնի, հասկանալի է, որ կարողանա։ Օրինակ ես իշքան հզոր քաղաքապետ եմ եղել ու իրոք շատ հզոր քաղաքապետ եմ եղել, բայց եթե Քոչարյանը Ռոբերտը չթեքվեր դեպի Գյումրի, շատ բաներ կար, որ դժվար կլիներ ինձ համար անել, ուրեմն պետք է այդտեղ հարաբերությունները Դադաստանի մեջ մինչև Եվրոմիություն, ես չգիտեմ ինչ։ Ոնց է պատկերացնում Մի խոսքով Փաշինյանի դեպքում անպայման ասում եմ, դադի ենք տալու կառավարությանը, եթե հանգարցակի ուրեմն 30 միլիարդը չտվեցին քաղաքի հասանելի գումարները, որ ասենք 85 միլիարդ քաղաքից հավաքագրվում է, տարվում է հանրապետական բյուջե։ Այնտեղից տրվում է քաղաքին 3 միլիարդ 200 միլիոն։ Անպայման դրա համար պայքարելու եմ։ Հետո պայքարելու եմ այն պատտվող մեխանիզմը, որ կատարվում է քաղաքապետի հողհատկացումը գնում է մարզպետարան քաղաքաշինության նախարարություն, որը հակասահմանադրական է, որովհետև քաղաքի հադագագիծը կա։ Եթե քաղաքի հադագագիծը կա, այդ մեխանիզմը խոչընդոտում է քաղաքի զարգացմանը։ Անպայման դրանց վերաբերյալ, եթե հանգարց ընդհանուր հայտարարի չեկանք կառավարության, ուրեմն գիտեցեք, որ Հայաստանի Հանրապետությունում անկախացումից հետո առաջի անգամ քաղաքապետարանը դադի է տալու կառավարությանը, բարձրաձայնում։ Գումարները տալիս էին, բացի այդ 3 միլիարդ դոտացիան, այդ որ ասում եք Այն ժամանակ 85 միլիարդ քաղաքից չէր հավաքագրվում։ Այն ժամանակ այդքան գումար չէր հավաքագրվում, ընդհանուր մենք դրա հաշվարկ էին կարել, որ ժողովի մի բաներ պետությունը այն ժամանակ ավելի գումար էր տալիս, քան թե այստեղից տանում էին։ Հիմա քանի որ երկիրը շենացել է ու դրա գլուխգործոցը ձեր խոնարհ ծառան է եղել, որ այսքան փոքր եւ միջին բիզնեսը խտանել այս քաղաքում, այսքան որ բան է ստեղծվել, ինչ որ տեսնում եք իմոլոգ է կառուցվել, այդտեղ արդեն երբ որ հաշվարկ են կարել Հրանտ Բակրատյանի հետ, շատ խելացի, ինքը լուրջ տնտեսագետ է, լուրջ մասնագետ է եւ ցավում եմ, որ այդ մարդու խելքը չեն օգտագործել նախկին եւ ներկայիս ուրեմն ղեկավարները, ցավում եմ դրա համար, այ իր հետ որ մենք քննարկել ենք, ինքը շատ լավ ուրեմն այդպես խումբ էր ստեղծել եւ դրա համար ինքը ներկայացրեց, մենք է զգացենք, որ որոշակի ես էլ հասկանում եմ տեղական ինքնակառավարումից եւ համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 185-196 հոդվածների տեղական ինքնակառավարման 86-րդ հոդվածի մաս հանումը Գյումրի քաղաքի պետք է լինի 27-ից 30 միլիարդ դրամ։ Բոլորին գիտեք։ Ողջ ընտրությունների ընթացքում երեք գծի հետև եք ասում, գծի տակ եք ասում, մի խոսքով գծի հետևի անոն ասածը, գծի հետևի անոն, ուղղորդում է, չգիտեմ, լրագրողների վրա է հարձակվել եւ այլն, բա դուք ձեր լծակներով չկարողացաք չեզոքացնել անոնը։ Դուք եք մեղավոր, դուք եք մեղավոր։ Հիմա որ մենք մի քայլ անենք, դուք ասեք, օ, քաղաքապետը սկսեց, Վարդան Ղուկասյանը չգիտեմ ինչ արեց, բան արեց։ Մենք թեկուզ կողքից այսպես մեկի կողքից որ անցնենք, վայ, քամին գցեց վար, ինքը հաս բռնեց, քոտեշ ընկավ կամ բան, այդ սաղ դուք եք սարքել։ Քոտեշ հիվանդություն չգիտես, այդ այն ինչ որ շիրակցի չեղնից նարեք, զով։ Մենք չենք ասում, որ գնայիք բռնեիք ինչու դուք չեք վերահսկում։ Ինչ վերահսկեմ, համապատասխան կառույցներ կա, իրենք պետք է վերահսկեն, խոմ քաղաքապետը կամ տեխնացուն կարող է բոլորին վերահսկի, իրանք պետք է վերահսկեն, իրանք պետք է լրագրողներն պետք է ճշմարտությունը ցույց տան, մինչև վեր ճշմարտության կողքին կանգնեն։ Բայց այս պահի դրությամբ, եթե ընդդիմությունը այս անգամ էլ մսխի եւ վերջնական միասնական հաղթանակ չգրանցեք Գյումրիում եւ առասարակ Հայաստանում, ընդդիմությանը կներեն թե չէ, մեկ էլ որ ասում եք վերադասը փորձեցին խառնել եւ այլն, այդ վերադասը ում նկատի ունեք եւ եթե փորձել են խառնել, ապա հիմա ինչու դա չպիտի անեն։ Իսկ ով է ասում, որ հիմա չեն անում, իսկ հիմա ով է ասում, որ չեն անում։ Եվ եթե այդպես էր, գիտեիք, որ այս պատկերն եք ունենալու, գուցե մի փոքր համեստ հայտարարություններ անեք քարոզարշավի ընթացքում։ Գիտեք ինչ, մի բան ասեմ, ձեզ համեստ հայտարարություններ անելն ու չանելը դա արդեն քո գործը չի։ Ես գիտեմ, թե ինչ եմ արել, ու եթե որևիցե մեկը ինձ ասի, թե մի հատ նստենք դեմ իրար հետ խոսենք ու ասենք, թե գիտեք, ինչի համար եք այս հարցը, այս բանը արել, ես այնքան բան ունեմ ասելու։ Ուրեմն էլի ինձանից ոչ մի բան դուրս չի եկել, ինձանից ոչ մի բան դուրս չի եկել, դուրս է եկել նմանատիպ մարդկանցից եւ եթե ճիշտ մարդկանցով էլ հավաքվենք նստենք մեծ ու պզդիկ հասկացողությամբ, ես ասելու շատ բան ունեմ իրենց նկատմամբ, դա մեկ։ Այսինքն ես կյանքում իմ հարաբերությունները երբեք չհավատակ, որ ես հանգարցակի գլուխս կախած ման կալած լինեմ, որովհետեւ ես միշտ ճշմարտության ջատակովն եմ, թեկուզ այդ ճշմարտությունը ինձ
ուրեմն վնասում է, բայց ես ճշմարտությունից հեռու չեմ փախնում, հասկանալի է։ Եվ դրա համար իմ ապրելակերպը այդպեսին է եղել, դա մեկ։ Երկրորդ հեշտին այդ մյուսը որն էր, ինչ ասեցիր։ Ժողովուրդը միանշանակ չի ներելու ընդդիմությանը, նամանավանդ գյումրեցիները, ով ուզում է սեղի, ինչ կան հարկանք ունենաս քաղաքի մեջ, ով քեզանից ինչ ուզում ես արած եղի, եթե հանգարց այս պահին ժողովրդի ձայները, ժողովրդի հույսը խապեցիր, ինչ որ մի այլ տեսակետով ուզեցար ֆռցնել, սպես բաներ, միանշանակ չի լինի։ Ժողովուրդը կոնկրետնի, այդպես ասեմ, կոնկրետնի լավ բառ է, քո գնահատականը տալու է։ Հասկանալի է։ Всё։ Պարոն Սասյան, ես եմ հարցնեմ Անիաբահյան ABC մեդիա։ Գիտեմ քեզ։ Մարտուն Գրիգորյանը կոալիցիա չկազմի, բայց 2-3 քվեով օգնի, որ դառնա քաղաքապետ։ Մտավախություն չունեք, որ հետագայում կառավարման ճգնաժամ կառաջանա, եւ օրինակ ոչ բոլոր հարցեր, ինչպես դուք եք ուզումները պատկերացնում, այդպես կընթանա։ Ես եթե հանգարց մենք ուրեմն ապահովեցինք մեր 17 ավար հետո կա ընդհանուր առմամբ, գիտես ինչ, ճիշտ ու սխալ ապրելակերպի, ուրեմն գնահատական։ Եվ գյումրեցիները շատ շուտ կտան իրեն, որ մարդը չի կարող ընդուք փողոցում քայլի կամ ինչ որ մի բան անի, անպայման որտեղից անցնի, իր ուրեմն պիտակը ճակատին կասեն եւ այդ մարդը ոնց կարող ապրի, ասենք այդպիսի մարդ հիմա շատ քչեր են, որ ասենք այդպես կուզենան ապրել։ Բայց Մարտուն Գրիգորյանի հետ կապված ես հորը ճանաչում եմ, հոր եղբայրներին ճանաչում եմ, չեմ հավատա, որ ինքը հանգարց սխալ բան անի, ես գիտեմ, որ իրանք ճիշտ իրենց խոսքը կասեն, ես հույսով եմ դրան, ես հավատում եմ դրան։ Ղուկասյան, իսկ եթե քաղաքապետի պաշտոնը զբաղեցնեք, համագործակցությունը կառավարության հետ ինչպես եք պատկերացնում, ամեն դեպքում սուբվենցիան, ծրագրերի հարց կա եւ այլն եւ այլն։ Ուրեմն քաղաքի հետ կապված եւ կառավարության հետ կապված յուրաքանչյուր նմանատիպ խնդիրներ համագործակցության բարի դրացիական հարաբերությունները պահելով ես ճիշտ կպահեմ ինձ քաղաքական առումով միանշանակ իրանց հետ չէ, բայց վարչապետը գալիս է Գյումրի, ինձ ասում են ուրեմն արարողակարգից զանգում են, դիմավորեք պարոն Ղուկասյան, իրանք գիտեն։ Ես ընդհանրապես ոչ մեկին սենց բան չեմ արել, իմ հորս է չեմ անում, հասկացա, բայց սուբորդինացիան պահելու համար, ուրեմն ինձ կպահեմ ճիշտ։ Եթե հանգարց միած սխալ վերաբերմունք տեսա այդ հարաբերությունների մեջ, ինքն էլ որպես քաղաքի քաղաքապետ, միանշանակ երկրորդ անգամ չեմ գնալու, ձեռս չեմ բարձրացնելու, չեմ բարևելու, երեսներն չեմ նայելու, բայց չափը ես միշտ պահել եմ, սուբորդինացիան պահում եմ, եթե իրենց էլ չարկեմ, ատորը կհարկեմ։ Հասկանալի, դա Հայաստանի Հանրապետության վարչապետի ատորն է, իրեն իր քաղաքականության միանշանակ չեմ ընդունում, ինչ որ արվել է չեմ ընդունում, բայց քաղաքի հետ կապված, եթե որևիցե մի խնդիր լինի, միանշանակ ուրեմն իմ քաղաքի խնդիրները խոմ չեմ փագելու տնեմ բան, դա հաջողություն ստեղծում։ Քաղաքի հասանելիքները կբարձրաձայնեմ, եթե չտան, մեծ աղմուկ կհանեմ, կհասնենք մինչև ես չգիտեմ ուր։ Անպայման տեր եմ լինելու քաղաքի եկած գումարներին եւ քաղաքի հասանելիքին։ Եթե զգամ, որ չեն անելու, միանշանակ աղմուկ եմ բարձրացնելու, պայքարելու եմ, ամեն ինչ անելու եմ։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ, բերեք այդ հարցերը շատ մի խառնեք իրար, սպասեք հլը ապրենք, կտեսնենք, թե ով ինձ ձևի կպայի, ով այսպես գլուխը կախած կընտունի, ով պարզ ճագատ կնայի երեսին, ով մի բան է խրատ կդա, սենց բաներ մի կարեք, երդասարդ եք, երկրի հետ կապված դուրս եք գալու, սենց բաներ, դաստիարակչական, աբաշխարական խոսքեր կասի, հավատքից կսովորացնի, որ աբաշխարեն, հավանական ես այդպես կլինեմ, բոլորի նկատմամբ։
Պարոն Ղուկասյան, դիտեք Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը Գյումրիում, Սարիկ Մինասյանի 34% ձայն տանելու հետ կապված դուք որքանով եք գնահատում Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը, թե այդուհանդերձ Սարիկ Մինասյանն է կարողացել ԿՊ-ին ռեյտինգ ապահովել։ Ներողություն, քանի որ քաղաքում նաև զարմացած են եւ խոսում են, որ այդքան ձայն է կարողացել Սարիկ Մինասյանը տանել ձեր թաղամասից։ Այդ ինչքան է տարել, որ մեր թաղամասից։ Ամենայն դեպս ապշած Մեր թաղամասից այդքան շատ ձայներ չի տարել։ Մեր թաղամասից մեր վստահված անձինք, մեր ուրեմն այնտեղի ներկա գտնվող մարդիկ տեսել են Երևանյան լեզվով խոսացողներ, ախրքյալակի կողմից լեզվով խոսացողներ, հասկանալի է, եւ դա միայն մեր թաղը չէ, դիմացի հատվածներն էլ ընդգրկված եղել մեր թաղում, մոտավորապես ես տարել եմ այդտեղ 600 մի տեղամասում տարել եմ 600 ձայն, իրենք 110, չգիտեմ ինչ կան, ուրեմն այդ ամեն ինչը պդցնելով, անելով, դնելով, եւ գիտեմ, որ դա Սարիկի ձայները չի, իհարկե իրենց միջի խոսակցությունից եմ տեղյակ, որ ասել են, այս արել ենք մենք, բա դուք ձեր ամբողջ ԿՊ-ով այս քաղաքում ինչ եք արել, 500-ից թե 1000 ձայն եք հավաքել, եթե մեր ամբողջ այս մոտեցումը չլիներ, դուք ինչ ձևով էիք ուրեմն պաշտպանելու ԿՊ-ի տեխնազությունը եւ իրենց միջի խոսակցությունները, իրենց միջի կոնֆլիկտները, բաները այնպես որ մենք այնտեղ էլ մարտիկ ունենք, մենք հանգիստ տեղի Գյումրիում պատերը ինձ տեղյակ են բանում, թե ինչ են խոսում, հիշի, ասեք։ Դուք ասում եք, որ նախագահ Քոչարյանն է թարգում առաջ շտորհավորանքի տեսքով կամ բուց SMS-ի տեսքով, երկրորդը դուք ձեր ամենաառաջին տեսանյութը, որ հրապարակեցիք Հարոզ Արշավի առաջին օրը, հիշում եք ինչ շատ զբոսաշունչ ելույթ էր հրապարակից թրքահպատակներին այստեղից վտարելու մասին։ Առաջին հերթին ովքեր էին այդ թրքահպատակները եւ այդ թրքահպատակներին վտարելը ձեր ընտրվելու դեպքում ո՞նց եք տեխնիկապես պատկերացնում։ Մի հատ մեզ լուսավորեք։ Ուրեմն Քոչարյանը Ռոբերտը ինձ չի շնորհավորել, SMS չի ուղարկել, մենք իր հետ չենք խոսել, միգուցե կարող է վաղը խոսենք կամ ընդհանրապես չլինի նա, բայց հիմա ինչ որ ասեցիք, ես պատասխանում եմ։ Ինչ մնում է թրքահպատակ բառը ոչ միայն ես եմ ասում, Հայաստանի Հանրապետության հավանական է 60-ից 70%-ն է ասում, ես այդ 60-ից 70%-ի մեջ եմ եւ միանշանակ աշխատելու եմ դրա վերաբերյալ, որ թուրքերին չբերեն այստեղ, սահմանները չբացեն, թուրքերը չկան այստեղ հռռոցով սեփականությունները շատանա, աշխատելու եմ դրա դիմաց միանշանակ։ Մնաց ազդել չեմ ուզում։ Ուրեմն ներքի թրքահպատակները ներքին հայ թուրքերին անպայման շապիկները պատրելու ենք, պետք է անպայման ցույց տանք, թե ովքեր են նմանատիպ մարդիկ եւ ինչ կառույցներ են ղեկավարում, հասկանալի է, միանշանակ աշխատելու ենք ԿՊ-ի դեմ։ Այսինքն դուք միանշանակ աշխատելու ենք, որ էլ երկար չխոսես, ես զգում եմ քո Ուրեստանումից, միանշանակ դեմ եմ աշխատելու ԿՊ-ին։ Դուք եք նաև հայ-թուրքական սահմանի բացմանը։ Այո, ես դեմ եմ այսօր հայ-թուրքական սահմանի բացմանը, որովհետև այսօր Թուրքիայում վարկերը 2-ից 4% է, Հայաստանում 18-ից 25%։ Այստեղի գործարարը ուրեմն այդ սկզբունքով է օգտվում Թուրքիային 2-ից 4%։ Ընդտուփ թուրքերը նմանատիպ դրսի, եթե արդահանողներ կան, օրինակ ես գիտեի կառույցներ, մարդկանց, որոնք իրենց երկրի ղեկավարությունն ասել է, այն ժամանակ, որ Ռուսաստանին այդպես սանկցիաների տակ գցեցին, ասեցին կատի վերամշակման գործարանին, կանչել են աշխատակիցներին, նմանատիպ մարդկանց, ովքեր որ զբաղվում են, ասել են ձեզ ինչքան գումար է պետք, ասել են խոսքի X գումար, ինչ տոկոսներով, բա 2-ից 4%, ասել են ձեզ տալիս ենք հավանական է 0%-ներով, ասել ես X գումար, արքես 2X, 3X, այս կաննել հետ չես վերադարձնի, միայն արդադրանք արա ուղարկենք Ռուսաստան ու իր պետությունն էլ ուրեմն շուկան ապահովել է։ Հիմա Հայաստանում այդպիսի մոտեցում որ գործարարը ունի, որ գործարարը այդպիսի մոտեցում ունի։ Դրա համար եթե սահմանը բացվեց, ուրեմն այստեղի աշխատատեղերը այդ փոքր գործարաններն է բոլորը փակվելու է։ Դա էլ եւս թուրքական քաղաքականություն։ Պարոն Ղուկասյան, չէ՞ կարծում, որ եթե Թուրքիան գիտենա, որ հենց այդ մեխանիզմով Հայաստանին կարելի է, այսպես ասած, վնաս հասցնել, ժամ առաջ կբացեր սահմանը։ Ուրեմն դա այդպես հեշտ ու հանգիստ չէ սահմանը բացելը, դա շատ գեղեցիկ մտածելակերպով, պետական, ուրեմն
ինստիտուտները համոզեցնելով այստեղի ղեկավարությանը սահմանը բացելու հետ կապված, դա ես հանգիստ զգում եմ, որ դա իրանք կանեն, անպայման կանեն։ Եվ դրա համար ես միանշանակ դրան դեմ եմ։ Եթե այդ պայմանները ինչ որ հիմա Թուրքիայում են անում, Հայաստանում լիներ, մեր հայերը ավելի խելացի են ու բանիմաց են ու գործոնյա են։ Եթե պետությունը նմանատիպ մոտեցում ցուցաբերի մեր գործարարներին, մեր գործարարները հավանական է ամբողջ աշխարհով մեկ ավելի հզոր կլինեն, քան թե որևիցե մի երկրի, որովհետև մենք այդպեսի պոտենցիալ ու խելք ունենք։ Պարոն Ղուկասյան, իսկ վերահաշվարկի հետ կապված թեկուզ առանձին ընտրատեղամասերի մասով դիմելու ձեր ուժը վերահաշվարկի առաջարկով թե ոչ։ Ոչ, վերահաշվարկի հետ կապված մենք չենք դիմելու, մենք ամբողջությամբ տեղում արձանագրված այդ փաստաթղթերն ունենք, մեր վստահված անձիկ բերել են, ուրեմն մեր մոտ կա 82 տեղամասերի բոլոր վստահված անձանց ներկայացրած այդ փաստերը, ստորագրած, կնիկած մեզ մոտ ունենք, այսինքն մենք չենք տեսել, որ ինչ որ որևիցե միտեղ իրանք ուրիշ ձևով են ներկայացրել, որ մենք վերահաշվարկի խնդիր առաջանա եւ մենք դիմենք դատարան։ Ոչ չենք երեք հայտարարել եք, որ 3000-ից ավելի ձայն է կերծվել։ Ես ոչ միայն 3000-ից ավելի, այլ շատ ձայներ, որոնք բերեք գրանցել են, բան այդպեսի մինչև ընդրությունները կար այդ ամեն խոսակցությունը։ Եվ ասեմ, որ դա շատ լուրջ ձևով, լուրջ մեխանիզմ է, շատ գեղեցիկ ձևով իրականացնում են եւ այդտեղ էլ իրոք փաստեր կան, բաներ կան, որ ասենք մեզի մտահոգելու տեղիք է տալիս եւ դա պետք է բան թողեք աշխատենք, վերջում կասենք։ Դուք նորից դատարկելու եք քաղաքապետարանը ԿՊԱ մեծ պաշտոնյաներից, ինչպես որ դա արվեց Սամվել Բալասանյանի, այսպես ասենք, նրա ընտանիքին այստեղից հեռացնելուց հետո, եթե նկատել եք, հենց մեկ օրում մի շարք մարդիկ պաշտոնազրկվեցին եւ ազատման դիմումներ գրեցին։ Դուք եք այդպես դաժանորեն վարվելու ԿՊ-ին ծառայեց այսօր։ Ընդհանրապես ես դաժան մարդ չեմ։ Դուք եք այդպես դաժանորեն վարվելու ԿՊ-ին ծառայեց այսօր։ Ընդհանրապես ես դաժան մարդ չեմ։ Ես դաժան թշնամիների նկատմամբ եմ։ Ուրեմն ես շատ խղճով մարդ եմ։ Եվ բանիմաց մասնակիցները ինձ համար իմ գլխի վրա տեղ ունեն։ Ես այնպիսիներից մեկն եմ եղել, երբ որ եկել եմ 99 թվականին զբաղեցրել եմ քաղաքապետի պաշտոնը, գնացել են դռները ծեծել են մասնակիցներին, ասել են եկեք, մենք ցես հրավիրում ենք, եկեք Հայաստանի Հանրապետությունում նմանատիպ ձևով, եթե գիտեք, որ մեկի դուրը ծեծում ասում են, որպես լավ մասնակից եկեք աշխատեք, ես չգիտեմ, այդպեսի տեղ կա, ինչ որ մի կառույց կա, եթե կա շատ լավ է, բայց եթե չկա, ուրեմն կուզենայի, որ այդպես լիներ։ Իսկ եթե նորմալ մասնակիցներ են, նորմալ աշխատողներ են, նմանատիպ մարդկանց ազատելը բառից բուն իմաստով շատ վատ բան է դա։ Անպայման այդ սկզբունքը կիրառելու եմ, ասեք։ Քաղաքացիական պայմանագիր խմբավորության պատգամավորները ոչ սա պատգամավորներից գոնե մեկը ոչ սա վիճակում ԽՊ շտաբում վիրավորել է լրագրողներին, այնուհետև մի քանի սցենար այսպես բեմականացում ներկայացրել։ Պարոն Ղուկասյան, օրինակ, որ դուք լինեք քաղաքապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, պատգամավորները իրենց կարող են այդպես դրսևորել Գյումրիում։ Եվ Էմմա Պալյանն անդրադարձել, կոչեր արել, որպեսզի ձեր չդրեն, քանի որ ասել էր, եթե 8 ուժերին ձայն եք տալիս, ընդդիմադիր, նշանակում է Վարդան Ղուկասյանին եք ընտրում։ Էմմա Պալյանն ով է։ Դուք հավատացեք, որ թե ուրեմն այս օբյեկտ, դե մի հատ լսեք ասեմ։ Ուրեմն այդ աղջիկը ընդհանրապես ոչ պատմություն ունեցող, այս քաղաքում դրան ով է ճանաչում։ Ես ուրեմն իմ անունը տալով, իմ անունը տալով, անունը ինչ որ իմացանք, թե այդպեսի շունչ կա քաղաքում, բան, ինչ որպեսի մարդիկ կան, բան։ Գիտեցեք, դրանք ընդհանրապես այս քաղաքում դրանց բոլորին ոչ ոք չի ճանաչել, ոչ ոք։ Եվ կյանքը է պատգամավոր, դրա համար ասում են, որ կադրային քաղաքականությունը խայտարակություն է երկրում։ Ում ասես տարե դրել են, կյանքում ասենք զուգարան չկառուցողին բերե դրել են, ես չգիտեմ ինչ բան, էլի խայտարակություն է։ Այ դրա համար դա շատ ամոթ է։ Ինչ մնում է այստեղ կա որևիցե մեկը մատ թափտա ինչ որ մի բան անի, դա չի կարող անի, որովհետև այստեղ լավ մարդիկ կան։ Բայց ասենք մյուս բանն էլ ասեմ էլի, որ ասենք վերջապես
լրագրողներին անպատվելը միանշանակ չեմ ընդունում, բայց ինչ որ կարողանա տղա էլի բան ինչ որ տղամարդկություն, բան ինչ որ բաներ անի, ողջունում եմ, հա ինչ կա, դուք եք խմում, աղջիկ եք, դուք եք խմում, տղա է խմել է միտ գնացել, բռնացրել եք, այդպես չի կարելի, ամոթել է, դիդավորյալ ունենց արեցիք, որ վարկաբեկ եք, էդ էլ չեմ ընդունում, տղա է բան է արել, բայց եթե ասենք հայոյանք բան է անում աղջիկների բան, միանշանակ դա չեմ ընդունում, բայց դուք մի ստիպեք, որ մարդը խմած տեղը ինչ որ դառնա, այդպիսի բաներ անի, թեկուզ ԿՊ-ից է, բայց որը որ ճիշտ է դա ասում է։ Այդքան բան։ Լևոն Վարսեղյանը։ Ով։ Լևոն Վարսեղյանը, ԼԳՏԲ-ի ջատալերով։ Բա ինքը չէր ասում, բա ինքը չէր ասում։ Հա, ուժբանա, բայց Գյումրիում ահագին ավելի վատ չէ։ Ես ասեմ, որ Երևանի վրա դա սրբություն է։ Հիմա որ այդպիսի մեկը տնի ԼԳՏԲ-ի հետ կապված, հավանական է Երևանում խայդարակ կլինենք։ Լավ որ 2000-3000 հոգի իշքան է տարը, 2-3000։ Հավանական է 2-3000-ից էլ ոչ թե այդքան է ԼԳՏԲ-ի բաներ են, հասկացա՞ր, ես գիտեմ, որ այնտեղ էլ որոշակի մարդիկ կան, որ եվրոպական այդ բաները սիրում են, եվրոպական օրենքը, կյանքը կան, բայց իհարկե այնտեղ էլ կան եւ բողոքականներ եւ ԼԳՏԲ-ի ներկայացուցիչներ, ես գիտեմ, որ Գյումրիում շատ քիչ են։ Դրա համար մենք ուրախ ենք ու պարզենում ենք դրանից, որ այստեղ շատ քիչ են նմանատիպ մարդիկ։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք սխալ ենք արել, չեմ վիճարկում այդ հետո առանձին խոսենք, դա չդառնա տեսանյութի մաս, բայց նրանք իրենց չափից ավել ազատ եւ ինքնավստահ էին զգում։ Դա էլ եմ կողմնակից։ Մի տեսակ դոմինանտություն էին փորձում դրսևորել եւ դրանով ինչ որ մեսիջներ ան։ Դա ինչ որ մի ժամը միջև։ Դրանից հետո այդ բոլորը միանգամից հարբեցին, իրենց կորցին, տրամադրություններն ընկավ։ Հիմա իմ գործընկերոջ հարցը հենց դա էր։ Այսինքն նրանք կշարունակեն ապագայում այդպես ազատորեն։ Չեն կարող։ Հանգիստեղի չեն կարող։ Այդպիսի բան էս քաղաքը, սա հայրաքաղաքն է։ Այստեղ ոչ ոք իրեն այդպես արդոնյալ, ուրեմն մեր թվարկությունից առաջ եւ մեր թվարկությունից հետո ոչ ոք իրան այդպես չի կարող պահի, սա Գյումրին է, դուք լավ չգիտեք գյումրեցիներին։ Այստեղ մեկն է չկա, որ գիտես, ասի դե ես սամի եմ։ Կարող է հասարակ տղա ելնի ինձ բանանի, որ զարմանան ասեն, ես ինչ արեց այս տղեն։ Գյումրեցիները այդպես են։ Տեսեք բանակում այն աշխուժ տեղերը, բոլոր տեղերը լենականցիներին բան են ասում, ուրիշ ձև են ասում։ Իրանք միշտ ուրիշ ձև են իրանց պահել։ Հասկացա՞ր։ Ահուսարսափ չեմ, ես Գյումրիի եղբայրն եմ, հարազատն եմ, լավ անձնավորություններից մեկն եմ։ Որ ԼԳԲՏ-ն ուզենա շքեր տանի, որտեղ Չի կարա, միանշանակ չի կարա անի հանգիստ տեղի։ Այդտեղ ես պատասխան կտամ անձամբ։ Դուք էլ եթե սիրում եք, որ դուք էլ եթե զզվում եք ԼԳՏԲ-ից, եկեք կողքս կանգնեք, դուք տեսեք ես իշքան եմ ԼԳՏԲ-ի գլխին։ Ու մի բան եմ ասում, եթե հայոց եկեղեցին հանկարծ մի հատ Եվրոպայի պես միասեռականներին ամուսնություն անի, ես բարձրաձայն ասում եմ, ուրեմն եկեղեցու մեջ կգնդակահարեմ այդ քահանային։ Բարձրաձայն ասում եմ, եթե հանկարծ այդպեսի բան անի, ու այսպես էլ կհանձնվենք, չեմ դե տարեք ինձ տադեք։ Ասա։ Դուք ասում եք, որ արտոնյալներ չեն կարող լինել, այս չեն կարող լինել, բայց տարիներ շարունակ այդ արտոնյալի կարգավիճակ ունենալ այդ ամենաթողությունը դուք եք գիտեք, որ կապվել է ձեր ազգականների հետ, որ Վարդան Ղուկասյանը տղան կրակեց, բացարձակ սուտ է, ձեր սարկածն է, այդպես եք ուզում ներկայացնել։ Ուրեմն նայ, ես այնպեսի բնավորություն, ուրեմն մենք այնպեսի մենք բնավորություն ունենք, որ լավի բացի նմանատիպ մարդիկ թեկուզի ամենամոտիկս լինի, առաջի անպատվողը, առաջի դրանց պատժողը մենք ենք լինելու, հիշի, դա իմ հորից եկել է, մեր պապերից եկել է, մենք այդպես ապրում ենք, և դրա համար մեզ հարկում են, ոչ թե վախենում են, մեզ հարկում են, հասկացար նարեք, Շեկոյի քավոր հարուտի վրա կրակել, ոչինչ, Շեկոյի քավոր հարուտի վրա կրակել, ուրեմն դրա վերաբերյալ համապատասխան դատավարություն եղել է, ուրեմն մարդիկ հիմա դատված են, դատապարտված են, և իրենց համապ ամեն ինչը կա, ամեն ինչը հեռուստատեսությամբ 1000 անգամ ցույց տրված է եղել, ամեն ինչ եղած է։ Ես դրան չեմ ուզում հիմա անդրադառնալ, հասկանալի է, եւ չեմ էլ ուզում դրա ինչ որ նորից մեկնաբանություններ անել 12 տարի հետո։ Դրանք արդեն ավելի նոր բաներ է, չէ, քեզ էլ խորհուրդ կտամ այդպիսի բան տեղերը մի մտի, դա չի կարելի։ Երբ որ առանձին կաս, ես քեզ կասեմ մի երկու բառ կհասկանաս։ Ստեսություն երեխեք ջան, հաջողություն։ Շնորհակալություն։ Էս ումն է։ Հա։